Գրքի շապիկին անհայտ ընտանիքի գունատ լուսանկարում առանձնացված է տան կրտսերը, թոռը, որը պետք է լուսավորի ընտանիքի մուտեջերը։ Թոռներ վերնագրով այս գրքում Թուրքիայում ապրած հայերի արդեն թուրքացած թոռները պատմում են իրենց հիշողությունների մասին։ Այս գիրքը պատմում է այն մասին, թե ինչ է այս մարդկանց համար ունենալ ազգությամբ հայ, մեծ մայր կամ հայր։ Պատմությունները շատ հուզիչ են, կարելի է ասել, այս գիրքը փոխել է իմ կյանքը։ Դեռևս 2004 թվականին Ֆեթի Եչեթինի մեծ մայրս գրքի հրապարակումից հետո Թուրքիայում շատեր արձագանքեցին, նրանք, որոնց մեծ մայրը կամ հայրը ևս հայ է։ Երբ տպագրվեց «Մեծ մայրս» գիրքը, որից անմիջապես հետո եղավ հայերեն թարգմանությունը, ես հասկացա, սա այն գիրքն է, որ մի փոքրիկ պատմությունով կարող է փոխել մարդկանց, մտերմացնել, դարձնել կարեկից, նմանատիպ գրքերը միացնելու կարողություն ունեն։ Գիրքը փաստագրական է, թոռների խոսքերն անգամ չեն խմբագրվել, յուրաքանչյուրն ինքն է խմբագրել իր պատմությունը։ Գրքի շնորհանդեսին ներկա էին նաև Ստամբուլից ժամանած ազգությամբ հայ հյուրեր։ Ես այսօր բոլիսեն թխեցի այս թթխմորը, չորեգը, թերի, որ այստեղ այս գիրքին վրա քվետի են գդրե, փշրանք փշրանքն է, և մենք այդ բոլոր փշրանքները իբրև հաղորդություն, իբրև նշխարք, մեկ գդոր մեր թերանն ենք։ Թագուհի Թովմասյան Զամանը պատմում է, որ Թուրքիայում վերջին տարիներին շատերն են իմացել իրենց տատիկ կամ պապի բուն ծագումը։ Առանցին մեծ մայրիկ մգա և բնավ ասկական չունի, եղբայր չունի, քույր չունի, այդպիսի մեծ մայրիկ ունեցող երիտասարդներ այսօր շատ կհարցնեն, որ արդյոք ինչ էին, ուր էին, այսպես ուղիներ գտնել գճանան, որ արդյոք իրենց արմատներուն մեջ հայ արմատ մգա, թե ոչ։ Գիրքն ավարտվում է կոչով և առաջարկությամբ, ամենից կարևորն այն է, թե բոլորս միասին լրության ծալքերը ինչպես կարող ենք բացել, իրար ինչպես կարող ենք օգտակար լինել։ Մանեպապյան, Հովսեփ Հովսեփյան, IPFM։